այն երկրները, որոնք հաշվառման մեջ գտնվում են ցուլից մինչև կշեռք, այդ երկրները գտնվում են ապահով վիճակում։ Հայաստանն ինքը կշեռք է համարվում։ Նա նույնիսկ օրվա տիեզերքի քարտեզն է գծել։ Միևնույն ժամանակ չի հերքում, որ աշխարհի վերջը գալու է։ Մի 100 տարի կան չենք խառնվել այսօր իրար։ Ժողովրդի մեջ տագնապ առաջացնելը դա չարի գործն է։ Բիզնեսի նպատակ է հետապնդում։ Եվ գիտեք ինչ են առաջարկել այդ օրը, այսպես է լինելու, խավար է լինելու, մթերքներ առեք, լցրեք տները։ Աստղագետը նաև կանխատեսել է առաջիկա նախագահի ընտրությունների արդյունքները։ Վստահեցնում է, արդեն գիտի, թե ով է զբաղեցնելու նախագահի աթոռը, սակայն անունը հրաժարվեց տալ։ Ովքեր այսօր մեծ հաջողությունների մեջ են, 2 տարուց հետո նրանց դժվարություններ է սպասում, իրենք տեղյակ չեն։